Այս համար Հայաստանում կարելի ասել չդադարող հրդեհների մասին այս պահին կզրուցենք արտակարգ իրավիճակների նախարարության փրկարարարության փրկարարական ուժերի վարչության պետ Հովհաննես Եմիշյանի հետ։ Բայց ես պարոն Եմիշյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Մասնագետները նշում են, որ մարդկային գործոնը մի կողմ դրած այս հրդեհների գլխավոր պատճառը եղանակային աննախադեպ շոկ պայմաններն էին։ Եղանակային կանխատեսումներով նույնպես արտակարգ իրավիճակների նախարարությունն է զբաղվում։ Արդյոք ձեր համար կանխատեսելի չէր, որ հնարավոր են այսքան հրդեհներ եւ հնարավոր չէր դրանք կանխարգել որևէ կերպ։ Իրականում հենց եղանակային պայմանները այսպիսի բարձր ջերմաստիճանով, որը պահպանվել էր մոտավորապես 1 ամսից ավել, այսպիսի դեպք Հայաստանում հիմնականում չէր գրանցվել վերջի 50 տարի, եթե նայենք չէր գրանցվել։ Եվ խնդիրը այստեղ նա էր, որ օգոստոսից սկզբից արտակարգ իրավիճակների նախարարությունը հայտարարեց, որ հրդեհավտանգ բարձր մակարդանքի է, այսինքն բոլոր տեղերում պետք է պահպանել հրդեհային անվտանգության կանոնները։ Եվ հրդեհային անվտանգության կանոնների պահպանումը դա մեծ տարածքներում իհարկե լուրջ խնդիրներ են, բայց որպես ահազանգ, որ հրդեհներ հնարավոր են Հայաստանի տարածքում եւ բուսացած կանտարածած տարածքներում արտակարգ իրավիճակների նախարարության կողմից դա հայտարարվել է։ Կանխարգելումը որը կարող է լինել, պարոն Եմիշյան։ Ուրեմն իրավական դաշտով դա եւ անտարային օրենսգիրքը եւ հրդեհային անվտանգության մասին Հայաստանի Հանրապետության օրենքը դրանք սահմանում են, այսինքն կանխարգել ինչ միջոցառումներ պետք է իրականացվեն տարածքներում, որպեսզի հրդեհներ չլինեն։ Բայց ցանկացած դեպքում եւ բարձր ջերմաստիճանը եւ խոնավության ցածր աստիճանը կարող են բերել այսպիսի հրդեհների։ Իր դասակարգումով անտառային հրդեհները նայվում են որպես տարային աղետներ, այսինքն տարբեր ֆակտորներ կլիմայի հետ կապված կարող են բերել անտառային հրդեհների։ Եվ իհարկե անտառային հրդեհները միայն բնական չենք նայում, այսինքն նաև մարդկային ֆակտոր, տեխնացիոնել կարող են լինել, բայց ավելի մեծ է իր հենց բնական աղետ լինելու պատճառը կոնկրետ այս դեպքերում։ Իհարկե կարող են լինել դեպքեր, որ մարդը ինչ որտեղ մարդկային գործոնը հիմքը հանդիսած է հենց կոնկրետ այդ հրդեհների տարածման համար։ Բայց երբ որ մենք նայում ենք այս օգոստոսի 10-ից մինչև այժմ տեղի ունեցող տարբեր տեղի հրդեհները, միայն մարդկային ֆակտորը շատ փոքր մաս է։ Հիմնականում սա կլիմայի խնդիրն է, բարձր ջերմաստիճան, խոնավության ցածր աստիճան եւ բացի դրանից որոշակի առումով կանխարգելիչ միջոցառումների կատարման ցածր մակարդակ։ Այսինքն, երբ որ հրդեհը հասնում է այն աստիճանի, որ արդեն հրշեջները պետք է անտառներում իրականացնեն հրդեհաշիճման աշխատանքներ, հիմնականում դրանց մասշտաբները այնքան մեծ են, որ դրա դեմ առնելը շատ դժվար է։ Դա միայն Հայաստանի մասին չէ խոսքը։ Ներողություն, կանխարգելման ցածր մակարդակորացում նկատն է քաղաքացիներին, թե կառույցներին, որոնք պիտի հետևեն դրան։ Կանխարգելման մակարդակ ասելով, այսինքն անտառներում պիտի լինեն համապատասխան եւ հրդեհաշիճման համար անհրաժեշտ ճանապարհներ, պետք է իրականացվեն սանիտարական որոշակի հատումներ, խոտի մաքրման աշխատանքները։ Իրականում դա հենց անտառների խնդիրն է, այսինքն Հայաստանի Հանրապետության իրավական դաշտով դա հենց անտառների վրա է դրված այս խնդիրը։ Այսինքն գյուղատնտեսության նախարարությունը եւ բնապահպանության նախարարությունը։ Բայց կոնկրետ եթե նայենք, օրինակի համար անցյալ տարվա մեր ստատիստիկ տվյալներով հիմնականում մենք այսպիսի հրդեհներ չենք ունեցել, այսինքն նույն մակարդակի վրա պահպանվել է այդ կանխարգելիչ միջոցառումները, որովհետեւ նաեւ արքելոսների հետ կապված խնդիրներով շատ ժամանակ հենց խնդիր կա, որ մարդու միջամտություն շատ ցածր պետք է լինի, բայց մարդու միջամտությունը այդ կանխարգելիչ միջոցառումը, երբ որ մենք ցածրացնում ենք, միջամտությունը բարձանում է հրդեհային վտանգի աստիճանը, այսինքն մենք պետք է նայենք այն մոտեցումը այնպեսին լինի, որ հասկանանք ինչպիսին պետք է լինի այդ կանխարգելիչ մարդկային ազդեցությունը անտառների վրա, որ չբերեն այսպիսի հետևանքների, քանի որ կոնկրետ Հայաստանի պայմաններում մենք տեսնում ենք, որ խոնավությունը շատ չունենք բարձրաստիճանի խոնավություն, ջերմաստիճանը շատ բարձր է, մենք չենք կարող համեմատվել օրինակի համար խոնավ երկրներ, օրինակի համար նույն ասենք Բելգիայի տարածքում, Հոլանդիայի տարածքում անտառների հետ կապված, որտեղ բարձր խոնավություն կա, գոնե 3-4 օրը մեկ անձրևներ ունեն։ Հայաստանում կոնկրետ եթե նայենք, մենք արդեն երկրորդ ամիսն է անձրև չունենք մեր տարածքում, Հայաստանի Հանրապետության տարածքում։ Եթե հիշում եք, Խոսրովի ժամանակ մի անգամ անձրև եկավ։ Մի անգամ անձրև եկավ, եթե քաղաքում եղավ մոտավորապես ժամից ավել, Խոսրովը եղել է 10 րոպե, 10-15 րոպե։ Դա չնպաստեց մարմանը։ Չէ, շատ քիչ էր, որովհետև հիմնականում չնպաստեց։ Պարոն Եմիշյան, հիմա դեռ Խոսրովը չմոռացած Բյուրականում եւ Հրազդանում խոշոր հրդեհներ ունենք։ Ինչ մասշտաբների մասին է խոսքը, հիմա ինչ աշխատանքներ են տարվում։ Բյուրականի հրդեհը մոտավորապես 100 հեկտարի սահմաններում է։ Հրշեջները աշխատանքի այսպիսի տեմպ, որ աշխատում են այսօր, մենք նախկինում չենք ունեցել այդպիսի դեպք, որ աշխատանք ուղղակի չի ընդհատվում, աշխատում են հաջորդ հերթափոխը գալիս է հենց աշխատանքի տեղումափոխում, ամսի 3-ից սկսած իրականում հենց այդ ռեժիմով էլ աշխատել են փրկարները, բացի դրանից անդադ պաշտպանության նախարարության ուղղաթիռի միջոցով իրականացվել է օթային հետախուզությունը, այսինքն կոնկրետ տեղերը ճշտելու եւ աշխատանքներ իրականացնելու համար եւ օգտագործվել է որ ուղղաթիռով կոնկրետ փրկարները ամենալարված տեղամասում իրականացրել են աշխատանքներ, օրինակի համար ամսի սեպտեմբերի 5-ին հենց այդպես մի մեծ տեղամասում տես լիկվիդացվեց օջախը Հարդեի, բայց բանը եղանակի եւ քամու ուժգնությունը եւ բարձր ջերմաստիճանը նպաստեց որ ինքը միանգամից տարածում ունենա եւ խնդիրը այն է որ ինքը կրակը տարածվում է խոտի միջոցով, խոտը շատ արագ եւ շատ արագ է դա տարածվում, չես կարող ամբողջ տարածքում անդադ բոլոր տեղեր ունենաս մարդիկ, հիմնականում այն տեղերում են փրկարները եւ գյուղի տարածքի բնակչությունը եւ անտարտնտեսության ներկայացուցիչներ եւ պաշտպանության նախարարության ստորաբաժանումները, այսինքն բոլոր տեղերում մենք հիմնական որտեղ վտանգավոր տեղ կա ունենք մարդիկ որոնք իրականացնում են հրդեհաշիճման աշխատանքներ, բայց հրդեհը նաեւ բռնկումը որ ամսի 5-ին միանգամից տարածվեց այն տեղամասերում բռնկում տեղ ունեցավ որտեղ որ չեր նայվում որպես հրդեհի օջախներ, այսինքն տարածում այդ քամին կարող է մոծիլը շատ արագ տարածի ինչ որ միտեղ եւ բռնկում տեղի ունենա, խոտը եթե նայում եք այդ խոտածած տարածք ինքը չորացած է, լրիվ չորացած վիճակում է եւ մի փոքր կայծը կարող է բավարար է որպեսզի եթե ես չեմ սխալվում Խոսրովի դեպքում մի էսպիսի մեթոդ կիրառեցիք որոշակի տարածք ինքներդ արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցներն այրեցին որպեսզի հրդեհի ճանապարհը կանխեն այսպես ասած գա հասնի արդեն այրված հատվածին ու չշարունակվի, այս դեպքում կիրառելի չէ նման մեթոդ, այս դեպքում էլ մենք կիրառել ամբողջ ընթացքում կիրառել ենք այն հատվածները որ դա հնարավորն է, այն հատվածները որտեղ որ հասկացել ենք որ կարող է ավելի մեծ վնաս հասնել, այսինքն խտության աստիճաններով չեն կիրառել, որտեղ ծառերը ամբողջությամբ իսկ հրամատների փորումը որը վարչորում կիրառեցիք, հրամատների փորումը այստեղ ինքը հիմնականում ժայռերով, ժայռերի մեջ է դա քարերա, մի երկու տեղ մենք փորձել ենք այդպիսի աշխատանքներ իրականացնել համապատասխան ծանր տեխնիկայով, բայց արդյունավետությունը բարձր չեղավ, այսինքն եթե վայոց ձորում կիրառվեց հանքարդյունաբերությունում օգտագործող ծանր տեխնիկան որը հնարավոր էր այս տեղում կիրառել, կիրառվեց, այստեղ այդպիսի հնարավորություն չկար, որտեղ հենց մոտեցումները այդ տարածքներին ինքը բարդություններ է առաջացնում, տեխնիկայի հարցին դեռ կանդրադառնանք, խնդրեի տեղեկություն հաղորդեք նաև Հրազդանում ինչ վիճակ է հիմա, որտեղ անվստահություն վտանգ կար, որ հրդեհը կարող է հասնել մինչև Ծաղկաձոր։ Տեղում ուրեմն բանահրշեշտ փրկարական մեր ստորաբաժանումները աշխատում են, ամեն ինչ անում են, որ տարածումը կանխեն, այսինքն կանխարգելիչ է սանիտարական զոնաներ նաև ստեղծում, որ չտարածվի դեպի Ծաղկաձորի ուղությամբ, բայց նույն բյուրականի տարածքում էլ մենք եթե նայեք այդ ճանապարհի հատվածից աջ ու ձախ մենք ընդ էլ լուրջ խնդիր ունենք, որտեղ եթե բարձանալուց նայենք դեպի Արագածի կողմ բարձանալուց ձախ թևի վրա է այրվում, աջ թևը կարողանում ենք մենք պահպանել եւ ամբողջ ճանապարհի երկայնքով իրականացնում են հովացման աշխատանքներ, այսինքն ըստ միայն Ծաղկաձորի խնդիրը չէ, այսինքն ճանապարհի մոտի տարածքում նաեւ այդ ծառերի, խոտի, ջրում եւ այլ, այսինքն այդ տարածքի նաեւ հովացման աշխատանքներն են, որ ճանապարհին մոտենալուց չտարածվի աջ թևը նաեւ անտառածած տարածքը։ Ջրի խնդիր կա, պարոն Նեմիշյան։ Ջրինը այս տարածքով գետ անցնող չկա, որ մենք կարողանանք գետից վերցնել ջուրը եւ շատ արագ իրականացնել ջրի մատակարարումը, բայց իրականացնում ենք այլ մեթոդ, ճանապարհի եզրին կանգնած են մեր ջրատարները 10 տոնանոց եւ 2.5-ից 3.5 տոնանոց մեր արդեն հրշեշտ փրկարարական ջոկատի այդ մեքենաները, հրշեշտ փրկարարական մեքենաները արդեն իրականացնում են դեպի բարձր հատված ջրի մատակարարումը, բայց ինքը անանցանելի է, շատ դժվարամատչելի տեղեր են եւ ամբողջ տարածքում չես կարող դու մեքենաները շատ մոտիկ կանգնացնեք, այստեղ եւ աշխատում են մարդիկ եւ օգտագործում են արդեն փոքր ձեռի բան համապատասխաններ, դույլեր եւ այլն մեկուսացնելու համար, բայց այդ քանակի այս եղանակային պայմաններում այն ինչ որ իրականացվում ավելի շատ չտարածման խնդիրներ է լուծում, բայց երբ որ մարման իհարկե որտեղ որ մեքենաները մոտեցնում ենք, մենք կարողանում ենք մոտեցնել, մարման աշխատանքներն ամբողջությամբ իրականացում, բայց խոտածած տարածք, երբ որ ինքը հրդեհը բռնկում է խոտածած տարածքով, հետո ծառերի արդեն այրման դեպքում գնում է բարձր մակարդակի, արդեն վերևի կրակի է գնում եւ դա շատ դժվար է կանգնացնել, Հիմնականում անտառային հրդեհներ, երբ որ մենք նայում ենք այսպիսի անտառային հրդեհներ Հայաստանում չեն եղել առաջի անգամ, ասենց եւ մեր համար սա հետեւություններ կանի ոչ թե միայն մեր, այլ նաեւ մյուս ներգրավված նախարարությունների գերատեսչություններ, որ հասկանանք ինչպես իրականացնել կանխարգելիչ փուլ ավելի արդյունավետ, ավելի լավ։ Մեթոդիկայի առումով այսպիսի խոշոր անտառների հրդեհաշիչումը հիմնականում օդային եղանակով է իրականացվում, եթե կանխարգելիչը այդպես իդեալական իրականացված չէ։ Հիմա օթայինի մասով ինչքան պետք է դեռ շարունակվի այս հրդեհը, որ մենք կրկին դիմենք Ռուսաստանին եւ արդյոք ունենք նման ցանկություն կամ անհրաժեշտություն կա, թե մեր ուժերով հնարավոր է վանել այս հրդեհը։ Մեր ուժերով հենց որ փորձում ենք մենք կանգնեցնել այդ process-ը։ Խոսրովի դեպքը ցույց տվեց, որ մեծ արդյունավետություն էր օթայինը։ Բայց նաեւ եթե նայում ենք նաեւ եվրոպական երկրներ, նույն ռուսական ինքնաթիռներն են դերել են աշխատանքներ, այդ տարածնել են աշխատանքներ իրականացնում։ Որոշումը ավելի ինձ թվում է որոշումը սա քննարկվեց հարցը, հետագայում որոշում կընդունվի, բայց միայն գիտեք խնդիրը որն է, ամբողջ այդ տարածքով, երբ որ նայում ենք Խոսրովի դեպքում 16-ից ավել թռիչքներ իրականացվեց այդ տարածքում, բայց արդեն են վերջի թռիչքները հասկացանք, որ դեմը չեն կարողանում առնել, այսինքն մի ընթացքում ինքը կարողացանք դեմ առնել դրա, դրանից հետո հիմնականում այս փրկարարները տեղում արդեն կոնկրետ աշխատանքներ իրականացնելով լիկվիդացրեցին այդ օջախները։ Իհարկե, հիմա այս մասշտաբից ելնելով նաև կքննարկվի սա, այս հարցը նաև ղեկավարության կողմից կքննարկվի այս հարցը, որոշում կընդունվի, ինչ պետք է անել շարունակել։ Չորրորդ օրն է, պարոն Եմիշյան, ուշ չի լինի որոշում կայացնելու, Ռուսաստանից հրավիրելու նորից մասնագետներին։ Ընդհանրապես այս հարցերը նայեք ոնց է, եթե մենք ունենայինք համապատասխան ինքնաթիռներ, հնարավորություններ սա իրականացնելու, առանց որևէ փոքր բանի մենք իրականացնենք, որտեղ եթե նայում եք նույն ուղղաթիռները մենք այսօր օգտագործում ենք, բայց ուղղաթիռներով հրդեհաշիչման աշխատանքների իրականացումը արդյունավետությունը այդքան էլ բարձր չէ։ Մենք չունենք դրա համար դեռ հապաղում ենք։ Չունենք։ Հիմա չունենալու մասին, հաշվի առնելով արտակարգ իրավիճակների նախարարությունը, Հայաստանի ամբողջ բնակչությունը նոր չի իմանում, որ մենք ունենք բարդ ռելիեֆային տարածք եւ հատկապես անտառային հրդեհները մարելու համար մեզ անհրաժեշտ է համապատասխան տեխնիկա։ Ինչու մենք չունենք այդ տեխնիկան, պարոն Եմիշյան։ Ընդհանրապես որոշակի ուղղությունների զարգացումը լինում է ինչ-որ աղետից հետո։ Եթե մենք հետ գանք նաեւ 88 թվականի երկրաշարժ, այն ժամանակ էլ մենք չունենք փրկարարական ուժեր, չունենք տեխնիկա, որը փլուզման գոտում էր աշխատում, չէ՞։ Եվ աղետից հետո արդեն զարգացավ այդ ուղղությունը։ Հրդեհային այսպիսի աննախադեպ, իրականում կարելի ասել աննախադեպ այսպիսի իրավիճակում արդեն սա որոշակի եզրակացություններ պետք է գանք, թե ապագայում ինչպես պետք է դա անենք։ Ասում իրավական դաշտում ամեն ինչը շատ լավ գրված է դա ոնց պետք է արվի, բայց նույն անտառները այդքան մեծ հնարավորություններ ֆինանսավորում չունեն, որ դա իրականացնեն ամբողջ մակարդակով։ Այսինքն Անտառայինը մենք նախատեսում ենք, որ ապագայում էլ իրավական դաշտում այդպիսի լուրջ փոփոխություններ չեն լինի, ուղղակի կարողությունների զարգացման խնդիր ունենք, որ նույն անտառ տնտեսությունները պետք է ունենան իրենց ջոկատները, որոնք կարողանան կանխարգելիչ իրականացնել համապատասխան միջոցառումներ, եւ այդ ջոկատները պետք է ունենան կարողություններ, զարգացած կարողություններ։ Նաեւ լուրջ խնդիրը, որ մեր բնապահպանների հետ էլ պետք է հասկանանք, որ այդքան բարձրացնում են խնդիրները, որ անտառներին չպետք է միջամտություն լինի, չպետք է նույն ընկած ծառեր, օրինակ Խոսրովի արգելոցի տարածքում արդեն 8-10 տարի ընկած ծառեր կան, որ չպետք է ձեռք տալ։ Այդ հարցերը ոնց պետք է կարգավորել, որ մենք ոսկե միջինը գտնենք այս հարցում եւ հետագայում չունենանք այսպիսի դեպքեր։ Պարոն Եմիշյան, դուք խոսում եք նոր կազմավորվող խմբերի մասին, մինչդեռ Խոսրովի անտառի հրդեհը ցույց տվեց, որ մենք տեղում կապի խնդիր ունենք, անգամ հեռախոսակապ չկա այդ հատվածներում։ Պաշտոնյաներն ասում են, այո, բջջային օպերատորները չեն ապահովում այնտեղ կապ, բայց արդյոք սա միայն բջջային օպերատորների խնդիրն է, արդյոք պետական մակարդակով պետք է չզբաղվի համապատասխան գերատեսչությունը այս խնդրով, որպեսզի կարողանա այնտեղ կապի, չգիտեմ, տարական միջոցներ ապահովել։ Սա նաև իհարկե պետական կառավարման մարմինների խնդիրն է, սա նաև, բայց ցանկացած մենք Հայաստանում մենակ այդ տարածքներում չի, որ կապով ապահովված չեն, շատ տարածքներ կան, որ կապով ապահովված չեն։ Այո, օպերատորների համար բնական է, որ նրանց այդտեղ չկան բաժանորդներ եւ նրանք ավելի փող չեն ուզում ծախսել, բայց ինչ է անում պետությունը։ Դա ավելի շատ կապի տրանսպորտի նախարարության եւ ոլորտին է, բայց ես մտածում եմ, որ ես հենց այդ խնդիրն է, որ մենք տեղում հասկացանք, որ կապ չունենք եւ օգտագործում ենք հիմնականում ռադիոկապի միջոցները, այն էլ տեղում համապատասխան ուժեղացնող միջոցներ կիրառելուց հետո ենք միայն կարողացել օգտագործել ապագայում պետք է նայել, որ ոչ թե միայն այս տարածքում, այլ տեղերում էլ կարող է խնդիրներ առաջանալ։ Նույն ձևի տեղեր կան Հայաստանում, որ մարդիկ ձմեռը մեքենայով մնում են ձնածածկ տարածքում, մեքենայի շարժ չկա, մարդիկ չեն կարողանում կապնովել 911 եւ օգնություն խնդրել։ Այսինքն, այս խնդիրները ավելի մեծ են, եւ եթե չունեն կապ, իհարկե մենք կառավարումը կորցնում ենք, եթե չենք ունենում կապ։ Ինը ջոկատների հետ կապված աշխատանքներում։ Եվ նաև Խոսրովի ժամանակ ներգրավված էր պաշտպանության նախարարությունը, ներգրավված էր ոստիկանությունը։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը չունի համապատասխան ռեսուրսներ արտակարգ իրավիճակները իր ուժերով վերացնելու համար։ Ուրեմն սա ոչ թե միայն Հայաստանի փորձն է, ամբողջ աշխարհում խոշորագետների դեպքում կիրառվում են բոլոր տեսակի ստորաբաժանումները, զորքերը։ Սա ոչ թե միանգամից է եղել, որ կիրառել ենք։ Մենք ունենք համապատասխան պլան եւ պաշտպանության նախարարության եւ ոստիկանության, որ խոշոր աղետների դեպքում իրենց ուժերը ներգրավում են, այսինքն դա պլանավորված է։ Եվ եթե նայենք օրինակ համար նույն Չինաստանում նայենք, խոշոր աղետների դեպքում հիմնականում զորքերն են ներգրավվում։ Այսինքն ունենալ Հայաստանում 50,000-ից փրկարարական ստորաբաժանում, չէ՞, փրկարար ծառայություն, երևի այդքան էլ արդյունավետություն ցածր կլինի։ Խոշոր աղետների դեպքում պետք է մոբիլիզացնել, կենտրոնացնել նաև մյուս նախարարությունների գերատեսչությունների ուժերը։ Տվյալ դեպքում պաշտպանության նախարարության ուժերը արտակարգ իրավիճակների և պաշտպանության նախարարների միջև կնքված այդ փոխգործողությունների պլանով ներգրավված են եղել, այսինքն այս պլանավորումը եղել է շատ ավելի շուտ, պլանավորման փուլը դրա։ Պարոն Եմիշյան, հայտնի է, որ անտառների բացակայության դեպքում մեծ է սողանքների հավանականությունը։ Այս սրտեհներից հետո Հայաստանում կան սողանքների վտանգներ այդ այրված հատվածներում։ Ընդհանրապես սողանքային տենց երևույթները տարածներում չկան։ Ընդհանրապես սողանքային վտանգ տարածները Հայաստանում մենք ունենք արտեզագրած, գիտենք որտեղ են, ամենավտանգավոր տեղը, ասենք 2500-ից անցնում են սողանքային վտանգ տարածները Հայաստանի Հանրապետության տարածքում, բայց այդ սողանքների համար միայն անտառի ֆակտորը բանը չեն կարող միայն անտառն այլ կա թե չկա։ Անտառը նպաստող է, որ չլինի սողանքը չզարկանա։ Եթե հիշում եք, Այրումի այդ սողանքային հատվածում լավ անտառածածկ էր, շատ անտառածածկ էր, բայց սողանքը տեղ ունեցավ։ Այսինքն սողանքի համար դա հիմնականում գրունտային շերտերի ինչ գրունտներից է կազմված եւ ջրի ֆակտորն է, այսինքն ջրի միջամտությունը։ Եթե ինչ-որ հորիզոնական շերտում կա ջուր եւ նպաստում է գրունտներն այնպիսին է, որ իրենք սահում են, այդ տարածքը սահում է։ Այսինքն ջուրը, երբ որ մենք հեռացնում ենք այդ տարածքից, հիմնականում կանգնում է, հետո հետագայում կանխարգելիչ միջոցառումներ։ Կոնկրետ այս տարածքներում, որտեղ որ հիմա հարդերն եղել, իրենք չեն համարում սողանքավտանգ տարածքներ եւ նաեւ այդ տարածքի ռելիեֆից ելնելով իրենք սողանքավտանգ չեն էլ կարող լինել։ Այսինքն սա որպես երկրորդային նայել, որ կարող է առաջանալ հաջորդ աղետը, այսինքն անտառային հրդե, անտառներ չունենք եւ հետեւանք սողանք լինի, կոնկրետ այս տարածներում, 3 տարածներում այդպիսի խնդիր մենք չունենք այսօրվա դրությամբ։ Շատ լավ, եւ դուք հիմա գնալու եք, գիտեմ, բյուրական հրդեհաշիճման աշխատանքները ղեկավարելու, դուք տիրապետում եք օպերատիվ տեղեկությանը ձեր հաշվարկով, ինչքան ժամանակ է անհրաժեշտ նման տեմպերով աշխատելու դեպքում, որպեսզի հրդեհը մեկուսացվի գոնե։ Մեկուսացնելու համար հիմա ես դեզ ասեմ, մաքսիմում ընդ է մեր ուժերը ներգրաված են աշխատանքներին 3-4 օր կպահանջվի, որպեսզի կարողանանք մեկուսացման աշխատանքները իրականացնել։ Բայց դե նորից մյուս ֆակտորը կա քամին, եթե քամին շատ ուժեղ եղավ, ջերմաստիճանը շատ բարձր, այսինքն բաներ կան, որ կախված չեն մեզնից միայն։ Մենք կարող ենք պլանավորել, մեր ուժերը ներգրավել եւ փորձել դա մաքսիմում իրականացնել կիրառելով համապատասխան մեթոդներ, բայց նաեւ ջերմաստիճանի եւ քամու ազդեցությունը շատ արագ կարող է տարածվել այդ ամեն ինչը, այսինքն անտառային հրդեհ կարող է տարածվել եւ ես դες ասեմ միջազգային փորձ, ընդհանրապես շատ երկրներում սենց անտառային հրդեհների դեպքում ուղղակի սանիտարական հատում են կատարում, որ բնակավայրերին չմոտենա այդ տարածքը ու անտառը ինքայրվում է, հետո վերականգնում է։ Շատ երկրներ, զարգացած երկրներ այդ փորձ ունեն, նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներում, բայց այս դեպքում են ինչ որ անում են մեր փրկարարները, տարածքի գյուղացիներ, անտառ տնտեսության աշխատողներ աննախադեպ է, ասենց բան, որ մարդիկ մտնեն կրակի օջախ, տարածքում կրակը, իրենց անվտանգ չեն, ասենք փորձում ենք մաքսիմում, հենց անել, որ իրենց անվտանգությունը անհատական այդ փրկարարների եւ տարածքի բնակության ապահով, բայց հենց որ իրենք մոտենան կրակին այդքան մոտ եւ փորձեն կանխարգելել այս ճանապարհով, այսինքն այս աննախադեպ է։ Ոչ մի երկրում էլ այս աստիճան, այս ձևով, օրինակ, կիրառություն չունի այս ձևը։ Շնորհակալ եմ, պարոն Եմիշյան։ Ձեզ էլ։ Իմ զրուցակիցները արտակարգ իրավիճակների նախարարության, փրկարարական ծառայության, փրկարարական ուժերի վարչության պետ Հովհաննես Եմիշյանը։